Coronavirusi taratman լրացուցիչ ռիսկերն Արցախի իշխանությունները հաշվի են առել։ Արցախում նախագահական ընտրությունների երկրորդ փուլում քվեարկությունից հետո հայտարարեց նախագահ Բակո Սահակյանը, վստահեցնելով իրավիճակն իր անձնական պատասխանատվության դաշտում է։ Առաջին հերթին մեր գործողությունները նպատակավորված են մեր քաղաքացիների առողջությունը ապահովելու և զուգահեռ ամեն ինչ անում ենք և այդ մոտեցումը ամբողջությամբ արդարացված եմ համարում, որպեսզի տնտեսությունը անկում չապրի։ Մենք պատասխանատվությունը չենք խուսափել և չենք էլ կարող խուսափել։ Բնականաբար այդ պատասխանատվությունը կրում են Արցախի իշխանությունները, տվյալ դեպքում այդ պատասխանատվությունը կրում է նաև Արցախի Հանրապետության նախագահը։ Ընտրությունները լուսաբանող և դատարկ ընտրատեղամասեր արձանագրող լրագրողներին էլ Բակո Սահակյանը հավաստիացրեց. ճիշտ կազմակերպման արդյունքում է, որ ընտրատեղամասերի դիմաց կուտակումներ չկան։ Ընտրատեղամասերը ոչ թե դատարկ են, մենք ամեն ինչ արել ենք և ընտրությունների մասնակից շտաբերի պատասխանատուները կազմակերպել են այսօրվա աշխատանքը այնպես, որպեսզի այստեղ կուտակումներ չլինի։ Ապրիլի 12-ին Արցախի նախագահ Բակո Սահակյանը կորոնավիրուսի տարածումը կանխելու համար արտակարգ իրավիճակ սահմանելու հրամանագիր ստորագրեց։ Ինչպես դա, այնպես էլ ընտրությունների երկրորդ փուլի կազմակերպումը, ըստ Սահակյանի, եղել են Արցախի սահմանադրության պահանջներին համապատասխան։ Հակասություններ չենք տեսնում մենք, ճիշտ հակառակը, գործել և գործում ենք իրավիճակի պահանջների համապատասխան։ Եվ մեր գործողությունները նպատակ են հետապնդում ստեղծելու մեր հայրենիքի համար նպաստավոր պայմաններ։ Արցախի խորհրդարանական ընտրությունները մրցակցային էին, ասաց Բակո Սահակյանը։ Մարտի 31-ին Արցախի նախագահի ընտրություններին զուգահեռ տեղի ունեցավ նաև ազգային ժողովի ընտրություն։ 33 մանդատների համար պայքարում էր 12 քաղաքական ուժ։ Նոր ազգային ժողովում կլինի 5-ը։ Արցախում նոր ընտրի խորհրդարանի լիազորությունները կստանձնի մայիսի 21-ին։ Այդ քաղաքական ուժերը իրենց կառուցած աշխատանքների համաձայն ստացել են իրենց քվեարկումները։ Արցախի ինտերակտիվ թեմայի զատ լրագրողների խնդրանքով Բակո Սահակյանը մեկնաբանեց նաև մարտի 1-ի գործով առանցքային անբաստանյալ Ռոբերտ Քոչյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի այն հայտարարությունը, թե պաշտոնը թող նախագահի կալանքի պատճառով կարող են տուժել հայ-ռուսական հարաբերությունները։ Ի դեպ, 2019-ի մայիսի 18-ին Քոչարյանը կալանքից ազատ արձակվեց Արցախի գործող և նախկին նախագահներ Բակո Սահակյանի ու Արկադի Ղուկասյանի երաշխավորագրերի հիման վրա։ Հայ-ռուսական բարեկամությունը դա դաշնակցային բարեկամություն է, ինչու չէ նաև երկարական բարեկամություն է, որի հիմքը դրվել է դարեր առաջ և ես ավելի քան համոզված եմ, որ այդ բարեկամությունը շարունակական լինելու։ Արցախի նախագահական ընտրությունների երկրորդ փուլում պայքարում են երկրի նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանը և գործող արտգործնախարար Մասիս Մայիլյանը։ Գևորգ Թոսունյան, Նարեկ Սահակյան, Լուրեր, Ստեփանակերտ, Երևան։